Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Պատասխանելու եմ այս եթերով, պատասխանելու եմ ձեր հարցերին, խնդրում եմ հարցերը գրեք, խնդրում եմ կարճ գրեք հարցերը։ Ներքաղաքական, արտաքին քաղաքական, այսօրն էլ խորհրդանշական է նրանով, որ ռուս-ուկրաինական պատերազմի 2 տարին է լրանում։ Ինքս շատ ասելիք ունեմ, լրահոսի է, TikTok-յան, հա, որ օրական երևի մի 10-15 նոր բան է տեղի ունենում, ոնց էլ չլինի մեկը տենց աշխարացունց, հա, աշխարացունց բան է լինում, մնացածը կամաց-կամաց այդպես քիչ-քիչ ավելի պակաս նշանակալի, բայց ժողովրդի մոտ մեծ տեղաշարժ առաջացնող։ Ես եկեք սկսեմ արտագնա աշխատանքի մեկնող պանդուկների, խոպանչիներին հարկելու թեմային, անդրադառնամ։ Մեր պետությանը իհարկե միշտ փող պետք է, հա, բայց պետությունը, երբ որ պետությանը փող է պետք, իշխանավորները առաջինը իրենք են խնայում, իրենց կողմից են առաջինը խնայողություններ անում։ Ես չեմ ասում աշխատավարձերի համար, ես միշտ էլ կողմ եմ եղել, որ պաշտոնատար անձը նորմալ աշխատավարձ ստանա, բարձր աշխատավարձ ստանա, միլիոններով աշխատավարձ ստանա, բայց աչքի լուսի պես պահի, հա, պետական բյուջեն, աչքի լուսի պես կառավարի պետական փողերը։ Մասնավորապես բժշկության մեջ եմ օրինակը բերել, որ ցանկացած ծրագիր անելուց եւ պետ պատվերի չասնելուց դու պետք է իմանաս, այդ քո ֆինանսավորումը տեղ հասավ, առողջություն դարավ, ճիշտ դիագնոզ դարավ, լիարժեք բուժում դարավ, թե այդ փողերը մսկեցին գնաց, չգիտեմ։ Ամեն անգամ այդ դրան որակի վերահսկողությունը, արած գործի արդյունքի գնահատումը պարտադիր է պետական ֆինանսավորման մեջ, հա, ու այդ ֆինանսները ձևավորվում է հարկերով, դա հասկանալի է։ Ուղղակի ֆինանսներին հետաքրքիր է կանդրադառնայ, որտեղ ես վերջերս լսում էի մեր Հայաստանի Հանրապետության նախկին էկոնոմիկայի նախարարների տարբեր հարցազրույցներում, մարդիկ շատ լավ բացատրում էին, որ ընդհանուր առմամբ բանը տնտեսությունը իբրև թե աճում է եւ այլն, բայց ներսում արտադրությունը, դա կլինի գյուղատնտեսական թե ոչ գյուղատնտեսական, արտադրությունը ինքը չի աճում, արտադրության ոլորտը, օրինակ գյուղատնտեսությունը նույնիսկ հետ է գնում, այսինքն գյուղ մթերքի արտադրությունը, գյուղ հումքի արտադրությունը մի բան էլ հետ է գնում, ինչի, որտեղ էֆեկտիվ չի, լիքը ֆինանսներ, լիքը բանկային ներդրումներ, հա, բայց ոլորտը հետ է գնում, այդ բանկային ներդրումներն էլ որ համատում ես օրինակ սպասարկման ոլորտի շինարարության, չգիտեմ, սպառողական վարկերի, էլի հետ է մնում, այսինքն բանա, փողը ճիշտ չի կառավարվում, փողը տնտեսությունը ճիշտ չի կառավարվում, իսկ խոպանչիներին հարկելը ինձ համար աբսուրդ է, գոնե այն թվերով, այն ձևով, այն տրամաբանությամբ, որ իրանք են հարկում, ինձ համար աբսուրդ է, ինչի աբսուրդ, որովհետև չես կարող, ասում ես դե գնացել ես գործի, քիչ ես հարկվել, արի այն տարբերությունն էլ ես հարկեմ, բայց այդ մարդը գործի չի գնացել, այդ մարդը պանդխտության է գնացել, մարդը գնացել է պանդխտության, եթե մեկը հանգստյան օրերին աշխատում է, իր աշխատավարձը պարտավորես ավելի բարձր հաշվել, եթե մեկը տոնորերին աշխատում է, կամ եթե մեկը ցերեկային չէ, գիշերային հերթափոխի է աշխատում, դու պարտավոր ես նրա աշխատավարձը բարձր հաշվել, այսպիսին է կարգը, այսպիսին է արդարությունը, բա պատկերացրա, մարդը ոչ թե տոնորերին է աշխատում, ոչ թե օրը 8 ժամից ավել է աշխատում, դա էլ պետք է ավելի վճարես, ոչ միայն գիշերային հերթափոխի է աշխատում, դա էլ պետք է ավել վճարես, այլ պանդխտության է գնում, հասկանում ես, օրինակ եթե մեկը վտանգավոր ցեխում է աշխատում, կամ օրինակ ռենտգենի բժիշկները, որոնք ճառագայթվում են, հա, իրանց առողջությանը վնաս է լինում, իրանք նույնպես համատած իրանց մյուս կոլեգաների պետք է ավել վճարվեն, ավել վարձատրվեն, ինչի համար, այդպիսին է կարգը, ընկեր, հիմա խոպանչին, պանդուխտը, ղարիբը, այդ մարդը պիտի ոչ թե ասեն, գիտես ինչ կա այսքան տարու, հետո դա իր օգուտն է, էլի, այդ 8%-ը, որ ինքը բան է լինում, մնում է իրան, եթե գրանցված աշխատ, էդ իր օգուտն է, էլի, բա դու չես ուզում այդ մարդու ղարիբությունը, պանդխտությունը գնահատես, հարգելի պետություն, պիտի գնահատես,
ուտես դնես ասես բա դուք վարք չեք մտել մենք ճամփա ենք սարքի ասֆալտ ենք սարքի դուք փող տվեք որ այդ ասֆալտը շարունակենք վերանորոգել նախ լավ սարքեք քիչ կերեք այդ ասֆալտից ատկատների վրա փող մի ծախսեք 8% չէ մի բան էլ ավել կմնա պետությունը թող հրաժարվի ատկատներ տալուց պետական պաշտոնյաները ոչ թե պետությունը պաշտոնյաները թայֆան նիկոլական թայֆեն դրանից առաջ էլ ավելի սարսափելի թայֆաներ այդ թայֆանները թող հրաժարվեն ատկատներից հեչիպես մի 10% ատկատ եք տալի հեչիպես ախպեր այդ ատկատը մի տվեք դա տենակ որ ընկեր ջան լավ էլ փող ա մնում էլ ոչ մեկին պետք չի բանը ղարիբությամ հարկ վճարել թեև ես ուրիշ բանկ առաջարկեի որ Հայաստանում ապրող ցանկացած քաղաքացի օրինակ երբ որ առաջարկում է առողջության ապահովագրություն բայց հիմա այս հիմարները վերցելու են այդ ասասներս փչացրած անեն արդյունքում դուրս գա որ յանի ուզում էինք խաչելի կակ լուչը պալուչիլս կակ սիգդա այդ վիճակն ա գալու բայց այո այն մարդիկ ովքեր օրինակ ապրում են ու իրան ամեն օրյա դու աջակցություն կարաս տրամադրես ապահովություն կարաս տրամադրես կոնկրետ օրինակ առողջապահության համար ես ասում եմ թե հայտարարագրվեն բոլորի եկամուտները կապչունի դրսից ա ստանում ինքն ա աշխատում որ այդ մարդուն կարանցես արի փոխտուր որ ես քո առողջությունը ապահովագրեմ այսինքն տարեկան ենթադրենք չգիտեմ ենթադրենք 40,000 դրամ տուր ենթադրենք կամ 30,000 կամ 10,000 չգիտեմ տարեկան այսքան տուր որ քո ընտանիքի անդամները ապահովագրվեն Աստված չանի մի բան լինի ձեզ տեղը տեղին ապահովագրված բժշկություն որակյալ բժշկություն տրամադրեմ Էսի բայց ես ասում եի պարտադիր որակի վերահսկողությունով այսինքն մարդուն դու սա պահանջում ես այն ժամանակ երբ որ դու լիարժեք շատ բարձր մակարդակի օգնություն ես տալու իսկ այդ օգնությունը ոնց որ հիմա է այդպեսին ա ապա դա սարսափելի ա այդ դեպքում մարդուն դու իրավունք ունես ոչինչ հարկադրել Այնպես որ հարգելիներս 100 հատ հոդված կա աշխատող մարդու օրինակ մանր բիզնեսը ավելի քիչ է հարկվում քաչ խոշոր բիզնեսը աշխատատեղ ստեղծող մարդը ավելի քիչ է հարկվում քան թե ուրիշի մոտ աշխատողը որոշակի ծամանապակ եկամուտներ ունեցող մարդը այսինքն ընդեղ ընտանեկան բիզնեսներ կամ փուճուր չգիտեմ տարեկան 10 միլիոնի թե ինչքանի այդքան տարեկան վաստակող մարդը ավելի քիչ է հարկվում կամ ընդհանրապես չի հարկվում այսինքն բազմաթիվ օրենքներ կան բազմաթիվ մոտեցումներ կան որոնց տակ խոպանչին տրամաբանորեն կարա ընկնի եւ դուք կտեսնեք որ խոպանչուց հարկելու չի 8%-ը հարկելու չի կտեսնեք ու էտի խայտարակություն ա բայց ասեմ իրանք պետությանը փող ա պետք չգիտեմ չեն հասցնում թոշակ աշխատավարձ բյուջե լրացնեն տենց ընգել են սկսել են քերել էլի որտեղից կարան բաները 160,000 ավտոկայանատեղիներն են դարձնում տրանսպորտն են փորձում թանգացնել հետո տեսան սոցիալական բունտ ա հասունանում հետ տարան այդ օրենքը բայց բերելու են ձև չունեն փող չկա Իրանք համ միլիարդների հետ են աշխատում, ըստ դրա միլիոններով ուտում են, հա, որովհետև միլիարդների մեջ միլիոնը տենց տոկոս չի կազմում, էլի, հա, բանը, պրոմիլը, էլի, տոկոս չի կազմում, 0.1% ա միլիարդի մեջ միլիոնը, դրա համար միլիոններով ուտում են, միլիոնավոր դոլարներով ուտում են, սուսիկ փուսիկ, անենց առաջվա պես գրեհիկ ձևով չի, բայց ուտում են հա բայց այդ միլիարդները միտեղից պետք է ստանալ այդ մինթի միտեղը ժողովրդի գրպանն է ըտենց էսի նախաբան որպես հիմա անցնեմ հարցերին ինչպես կարող ենք դուրս գալ այս վիճակից Նարեկ Պետրոսյան առաջի մտքիս եկած այնա որ մեր էշ քելքի պատճառով ենք մենք այս վիճակում մենք շատ պրիմիտիվ սահմանապատ, տգետ, ազգ ենք, ժողովուրդ ենք, միջինում, մենք ունենք պրոֆեսորներ, ունենք մարդիկ, ովքեր իրենց սեփական անուն ազգանունը չեն կարող գրել, այս ծայրահեղությունները թողեն, միջինում, մենք շատ միամիտ, նաիվ ազգ ենք, այսօր ինձ մի բան են ուղարկել, վիդեո են ուղարկել, որտեղ մեկը տենց խոսում է Հայաստանում պետքա ջերմամիջուկային սինթեզ անենք, մեկ էլ մի հատ բառ կոնսորցիում թե ինչ sense բառ օգտագործում առանձին մի գաղափար ներկայացնում
ու տեսնեք էշեշ դուս ա տալի մեկը տես մի հատ վիդեոյ ա այդ էշեշ դուս տվածը տենայք ինչքան մարդ ա կիսվե ինչքան մարդ ա դրա տակ աղոթում ասում ա հա ամբողջ աշխարհը փաստում են այդ ջերմամնջուկային սինթեզի հետևից ա գնում հեսա մենք հայերս կգանք կանենք ու ասում ա թաքուն արեք էսի մի բարձրաձայնեք մեկն է գրում ա մեկնաբանությունները կտեսնես կարդաս կտեսնես որ մեր պրիմիտիվ ազգը իր պրիմիտիվությունից ելնելով հայտնվել է այս վիճակում եւ այդ պրիմիտիվությունը պետք է փոխվի բացի դրանից այդ պրիմիտիվ մարդիկ դե ինչ թվում ա հա տարիների մեջ տասնամյակների մեջ սերունդների մեջ ինչ որ բան կփոխվի բայց այդ պրիմիտիվ մարդկանց դու պիտի տաս նաեւ վստահելի ալտերնատիվ որ ինքը էմոցիայով ա ջոգելու Գաղափարը կապ չունի, վստահ խոսա կարևորը, գաղափարը կապ չունի մարդկանց մեծ մասի համար պիտի տաս ազնիվ ալտերնատիվ, ինտուիտիվ ընտրի այդ ազնիվ ալտերնատիվ, այդ ազնիվը գնա երկիր սարքի, այս փոսից հանի ժողովրդին։ Թե չէ, մի խոսքը պատճառը մեր անխելքությունն է, քելքի գալը բաց շատ դժվար է, դրա համար մի խոսքով բախտներս պիտի բերի, մի առաջնորդող թիմ, խումբ, սերունդ լինի, որը շատ խորամանկ, շատ իմաստուն, ինչպես Աստվածաշունչն ասում, ուղարկում եմ ձեզ որպես գառներ գայլերի մեջ, եւ ուրեմն եղեք խորագետ ինչպես օձերը եւ միամիտ ինչպես աղավնիները։ Այսպեսի մարդիկ պետք է լինեն, կարանա երկիրը այս վիճակից անեն։ Հա, ժողովուրդն էլ ինտուիտիվ ձայնը տա։ Մեկը չի հասկանալու։ Ժողովուրդը թացը չորից այնքան վատ է տարբերում։ Այնքան վատ է տարբերում։ Ես զարման, այսքան մանիպուլացվող, այսքան հեշտ մանիպուլացվող ազ։ Երևի տեսել եք Ֆրանսիայի դրոշը, բանը տալիս են Ռուսաստանի դրոշի գույներով, ինչպես են ստանում Ֆրանսիայի դրոշը։ Ու տենց մարդիկ հիացած կիսվում են։ Ես զարմանում եմ, արա, մեկի, այսինքն ինչ ա, մարդկանց մեկը պետքա, որի հովանու ներքո իրանց ապահովը զգան, մի ամիտ ազգ էլի։ Ասում ա, հենց ռուսը փիստն ա, հեսա ֆրանսիացին կգա մեզ կփրկի։ Քեզ ոչինչ չի փրկի, այ ամբուժելի, քեզ ոչինչ չի փրկի։ Եթե դու Ռուսաստանի դրոշը տենց կրեատիվ ձևով փոխում սարքում ես Ֆրանսիայի դրոշ ու ուրախանում ես, վայ, տես ռուսը փիստն ա, հեսա հիմա էլ Ֆրանսիան կփրկի։ Այն խելքի, որ դու ես, քեզ ոչինչ չի փրկի։ Ատենց, բարի օր հայեր ջան, խաղաղ երկինք, այդ մարդիկ գումարը բերում է Հայաստանում է ծախսում, ինչու ռուս ժամանակավոր բնակիչը եկամուտ է բերում իրենց ասելով, իսկ հայ պանդուխտի գումարը չի կոչվում եկամուտ։ Ինձ մեկ այ ոնց ա կոչվում, բայց բացատրեցի, ասացի, որ դեմ տալ մարդուն ասել, որ դու պիտի տոկոս տաս, որովհետև այնպես ինչպես մյուսները կամ բանում, տենց օրենք կա, այդ օրենքը փոխեք։ Չգիտեմ, վերապահումով վերաբերվեք այդ օրենքին։ Մարդի գնում, փող են աշխատում, փող են խրգում Հայաստան։ Այդ դրա հետ պետքա շատ, դա չի կարա լինի ոնց որ մյուսները։ Պիտի հաշվի առնես, մյուսներն էլ չէ, օրինակ, ելի եմ ասում, գիշերային հերթափոխով կամ հանգստյան օրերին աշխատող մարդուն արտոնյալ ես վերաբերում։ Հիմա պանդուխտին պիտի արտոնյալ վերաբերես, այդքան էտ եմ ուզում ասեմ, պանդուխտին վերաբերել արտոնյալ։ Կրկնում եմ, պանդուխտին վերաբերվել արտոնյալ, այսքան բան։ Այդ պանդուխտը մեքենայի գույքահարկա վճարում, տեխաս մոտրա վճարում, ճիշտ է, այս օրենքը կնպաստի, որ խոպանչիները չվերադառնան իրենց տուն, առանց այն էլ հիմա Ռուսաստանի ռուսականի կուրսը անցած է։ Ժողովուրդ, ինձ թվում է այս պանդխտության թեման եւ հարկման թեման հանեցինք։ Այո, պանդուխտի ընտանիքին, եթե կոնկրետ սերվիզ անես, կարելի է կոնկրետ որակյալ ծառայության համար որոշակի գումար, օրինակ բժշկական ապահովագրության համար հասցեական վերցնել, որ այդ մարդը մի տարվա մեջ, մի քանի ամսվա մեջ տեսնի, դու իր վերցրած գումարի դիմաց իր ծառայությունը տվիր, թե չէ։ Բայց դու ասում ես, ես տանում եմ ասֆալտ, անեմ, ես ինձ չգիտեմ, դու դե այդ ասֆալտը լավ ես անում, վատ ես անում, որակով ես անում, անվորակ ես անում, տենդերները ատկատով եք անում, կաշարքով եք անում, թե արդար եք անում, ես չգիտեմ։ Տենում ենք ձեր արած ասֆալտը, տարիներով է նա, Բանգլադեշից մի հատ ճանապարհ պետք է սարքեն, միջև բան,
քաղաքը շրջանցող ճանապարհն է, տարիներով միջև այդ ճանապարհը սարքում են շրջանցող, արդեն կող այնքան շենքեր ավելանում, որ էլի դառնում է քաղաքի մեջի խցանումներով ճանապարհ, յանի քաղաքից դուրս ճանապարհ է սարքում, միջև այդ ճանապարհը սարքում վերջանում են, կողերը արդեն թաղամասա ձևավորվել, անգեր ջան, այտենց ոչ կլինի, մի խոսքով իրենց պարգևավճարները չհաշված, պարգևավճարների հարցը հետևյալն է, աշխատավարձերը չեն կարա իրանք իրանց բարձրացնեն, որովհետև իրենց աշխատավարձը բարձրացնելով պիտի բարձրացնեն նաև ամբողջ պետական ապարատի աշխատավարձները, ամբողջ բյուջետային աշխատողների աշխատավարձերը, դրա համար մի քանիսին բարձր աշխատավարձ տալու համար, ասենք նախարարների, ազգային ժողովի պատգամավորների, պարգևավճարներով են փորձում փոխհատուցել ցածր աշխատավարձը. Ես հասկանում եմ, օրինակ մարդը լսում է, ասում է 600,000 պատգամավորը փող աստանում կամ 700,000, այ դրա ի՞նչն է ցածր, դա ծիծաղալու թիվ է, ժողովուրդ ջան, ազգային ժողովի պատգամավորի համար. Եթե նա մի քանի միլիոն դրամ ստանար, ես դա կհամարեի նորմալ, 600,000-700,000-ը ծիծաղելի թիվ է ազգային ժողովի պատգամավոր աշխատելու համար. Նորմալ մարդը, ով կարում է պետություն ստեղծի, կարող է բիզնես ստեղծի, ինչ-որ համակարգեր ստեղծի, այդ մարդը մասնավորում այդ փողը չրթելով աշխատում, բիզնեսը դրել է, ինքը չի էլ աշխատում, ինքը տունը նստած, տեղակալները, բանը չգիտեմ, մենեջերները, տնորենները իր վարձած աշխատում են իր բիզնեսը, այդ մարդը քիպտի իր հաճույքը և իր բարարությունը թողած, Քերոփյանի օրինակը բերեմ, էլի, Քերոփյանը բիզնեսն ուներ, Վրաստանում բիզնեսը բացրեր, Բելարուսում բիզնեսը բացրեր, Քերոփյանը որտեղ ուզեր կապրեր, կաշխատեր, բիզնեսի գլխին էլ կլներ, կհետևեր, թեկուզ ամենօրյա, բայց հեռակա ձևով կհետևեր, ու քաղաքում էլ կլներ լավ դիրքերում, այն մնացած տեղերում է, բայց մարդը դի թողեց եկա մտավ նախարար, հիմա այդ նախարարը ինքը ինչքան է ստանում, ծիծաղելի թիվ է իր եկամուտների համար, այսինքն եթե դուք շատ ուժեղ մեկին, ոչ միայն լավ խոսացող, ոչ միայն բարոյական, այլ նաև գործունյա մեկին ուզում եք բերեք պետական ապարատ, պետք է նորմալ վճարեք, իսկ քանի որ նորմալ չեն վճարում, փորձում են պարգևա վճարներով փոխհատուցել, եւ արդյունքում ստացվում է ահագին անդուր բան, որովհետեւ բանկաբութուլ կեքով լսնում են պետական ապարատը, հենա էկոնոմիկայի նախարար, տեսեք հեսա ում են ուզում տան, հեսա կտան կտեսնեք, Պապոյան, Գևորգ Պապոյան, ես իմ Գևորգ Պապոյան, նեշներից նայում են ով է պարապ մնացե, տալիս են նախարար, հեսա կտան կտենակ, Նիկոլը վեշերը հավաքելու ժամանակն է, ժողովուրդ, իմ պատկերացումներով վեշերը հավաքելու ժամանակը լինում է ընտրություններից ընտրություն, երկիրը պիտի ունենա ներքին կայունություն, կանխատեսելիություն, որպեսի բարդակի չվերածվի, որպեսի ռազմորկաների թայֆա բազարի չվերածվի, հիմա տեսեք, ընտրություններից ընտրություն, Ամերիկայում 4 տարի է, մեր մոտ ասենք թե 5 տարի է, 5 տարին մեկ պիտի լինի ընտրություն, երբ որ դուք այս վիճակ, այս ռիթմը հանում եք, դա առնում է առիթմիկ, առիթմիա, սրտի համար առիթմիան հիվանդություն է, ռիթմի խանգարումը մարդու մոտ հիվանդություն է, երբ որ մարդը գնում է Ամերիկա, հաջորդ ստեղ լուսեր, գնում է անդեպտի գիշեր լինի, դրա փոխարեն ընդել լուսաբացա, ենթադրենք, այդ մարդու ռիթմը խանգարվում է, մի քանի օր ուշքի չի գալիս, միջև հարմարվում է, նման բաներ, որ այրա վեշերը հավքելու ժամանակն է, ես դրա հետ հաշտ չեմ, դա չեմ ընդունում, ոնց որ կանացի ցիկլը, չէ պիտի լինի ամիսը մեկ անգամ, մենստրուացիան պիտի լինի, դաշտանը պիտի լինի ամիսը մեկ անգամ, եթե դա խախտվում է այդ ժամկետները, դա համարվում է հիվանդություն, գնում են բժշկի, որ դա բուժեն, ընդհանրապես կյանքը այդպեսին է, բնությունը պահանջում է ռիթմեր, ռիթմիկություն, եթե դու խախտում ես այդ ռիթմերը, դու ստեղծում ես պրոբլեմներ, հիմա իշխանությունը պետք է ընտրվի 5 տարին մեկ, եթե նրանք արտահերթ են անում և այլն, դա կամ լավորից չի, կամ դաղալություն է, որովհետև ձեզ է թվում, թե հիմա ընտրությունները էտի ձեռնտու է ժողովրդին, ոչ, դա շատ վատ է լինելու ժողովրդի համար, վատ է լինելու, կամ լինելու է աֆյորա, ավանտյուրա, կամ դրսից թելադրված, հարկադրված քայլ է լինելու դա, իսկ դրսից հարկադրանքն էլ, գիտեք, սուվերենության
problemă. Բժիշկան, մարդիկ գիտեն 50,000-ից այնքան բան չկա, ում եք ինչ բացատրում։ Չէ, ժողովուրդ ջան, օրինակ բան կար, վիճվարչությունա կոչվում, ինչա, թվել էր հրապարակ է, ըստ որի 65%-ը բնակչության ստանում է միջև 150,000 դրամ։ Բնակչության աշխատողների 65%-ը միջև 65,000 դրամ։ Ընկերներս բացատրեցին, որ դա կարող է իրական պատկերը չլինի, կլինեն մարդիկ, ովքեր ստանում են ավելի բարձր, բայց թղթերով գրած է 150,000 դրամ։ Բնակչության 34%-ը ստանում է միջև 2 միլիոն դրամ։ Այսինքն ամեն երրորդ աշխատողը ստանում է 150,000-ից բարձր միջև 2 միլիոն դրամ։ Սա իմացեք։ Եվ ընդ մի տոկոսն է, որ ստանում է 2 միլիոնից ավելի բարձր։ Ենպես որ բարձր աշխատավար ստացող մարդիկ հազվադեպ չեն, շատ են, սիրելի գյուղացիներ, ուսուցիչներ, հարազատներ, 100 անգամ ասել եմ, դուք որ 120-200-300 հազարով եք ապրում, դա չի նշանակում, թե այդպիսին է երկրում վիճակը, ամեն երրորդ, չորրորդ քաղաքացին ստանում է ձեզանից շատ ավելի բարձր, ուղղակի մարդիկ չեն սիրում իրենց աշխատավարձը ասել, չեն ներկայացնում, սիրում են լացել, թե ինչքան պարտքեր ունեն, ինչքան վատավիճակները եւ այլ եւ այլն։ Մեկը ես բավականին լավ եմ վարձատրվում, հա, բայց իմ բավականին լավ վարձատրելուց բետար պարտքերի մեջ եմ, որոնք փակում եմ կայուն ձևով, հարցերս լուծում եմ, բայց այդպես է։ Գալիս է, աշխատում ես 10 դրամ, 10 դրամի գյորա ես վարկի տակ մտնում, աշխատում ես 10,000, 10,000-ի գյորա ես մտնում վարկի տակ, այդպես է, ուզում ես մի բանըդ շուտ անես, մի բանը շուտ հասցնես, ենթադրենք, ահա, հիպոտեկա բան ալ է, նայեք այսքան մարդիկ են առնում, չէ՞ հո օլիգարխները չեն առնում, երիտասարդ ընտանիքներ են բանել, նայեք ինչքան բնակարաններ են առնում, մարդիկ վաստակում են, նայեք մեքենաները որ քշվում են, ամեն մեքենա ռայոնում մի հատ կվարծիրայի մի հատ տանգինա, ռայոնում, գյուղերում մի հատ կվարծրայի, մի հատ տանգին, այս ամեն մեքենան, որ քաղաքում քշվում է, մարդիկ նորմալ վաստակում են, միամիտներ ջան, մինչև մտավորական ազգի կողքը չկանգնի, երևի նկատի ունես, մինչև մտավորական ազգի կողքը չկանգնի, լավ չի լինի, հա, արդագաղթելու ժամանակը եկել է, ազիս, Հայկ Մելքումյան, Հայկ ջան, չէ, ուր արդագաղթեմ, այ ախպեր, ես ուրեմն թվերին ես չարդագաղթեցի, այսքան դժվարություններով, այսքան բաներով չարդագաղթեցի, հիմա պետք է արդագաղթեմ, հույս ունենամ դրան չեն հասցնի, բայց երևի թե եթե ես արդագաղթեմ, ուրեմն իմ ու իմ ընտանիքի գոյությանը ֆիզիկական վտանգ է սպառնում, ներսից, նկատի չունեմ թուրքը, ներսից, մյուս մնացած տարբերակներում ես արտագաղթելու պատճառ չեմ տեսնում, մարդու ընտանիքը անդամներին վառեցին է ծախված ղեկավարները ու էլի շարունակում է դրանց սատարել, հասկանում եք սրանց, չգիտեմ որ ընտանիքի մասին եք ասում, Հայկ ջան, ամեն ինչ անում են, որ հնդիկների փոխարեն հայերը դրսից գան Հայաստան աշխատեն, հնդիկները աշխատում են այնպիսի գումարով, որ հայը տեղում այդ գումարով չի աշխատի, պարզապես չի աշխատի, հայը 5-6-7,000 դրամով չի աշխատում տեղում, չի ուզում, չգիտեմ, եւ հետո էդի մարդու կամքնա, չես կարա զորով ծեծելով այդ ասես արի էսի սենց չի, հնդիկի գնով աշխատի, չի աշխատում, այ ընկեր, հնդիկի համար էդի մեծ փողա, տեղացու համար էդի մեծ փող չի, նայել գնում ընդե աշխատում, չգիտեմ, հարյուրատ հարց կա, խոպանի թեման անցեք, ժողովուրդ ջան, բարև ձեզ, ինչ տպավորություն եք ստացել Նիկոլ Փաշինյանի վերջին հարցազրույցից, հերթական գլուխ հարթուկոցին, խոսքս վերաբերում Ֆրանս 24-ին տված հարցազրույցին, այո, հերթական գլուխ հարթուկոցին, խայտառակությունն է, երբ որ պետության ղեկավարը խոսում է, որ պատերազմի սպառնալիք կա, այն ղեկավարը, որը քարոզում էր խաղաղության դարաշրջան, Նիկոլ Փաշինյանը տարիներով քարոզեց խաղաղության դարաշրջան, արդյունքում հիմա ասում է պատերազմը
հավանական է, շատ հավանական է, բա ուրիշ ոնց մեկնաբանենք Ալիևի հայտարարությունները։ Ընկեր ջան, բա որ պատերազմը հավանական է եւ այլ եւ ու ասեմ էդի ոնց է իմ կարծիքով, ասում են Արտոնյալ ճանապար մեղրիով կտաս, պրոբլեմ չես ունենա, Արտոնյալ ճանապար չես տա, պրոբլեմների մեջ ես, ահա, էսա, ինքը որ ասում պատերազմ, Արտոնյալ ճանապար են ուզում, վերջում էլ պիտի տա գահասի պատերազմից փրկեցի, բայց եթե Արտոնյալ ճանապար տվեց, Նիկոլը պիտի դատվի պետական դավաճանության հոդվածով, եթե պատերազմ եղավ, Նիկոլը պիտի դատվի էլի պետական դավաճանության հոդվածով, չնայած որ չլնի էլ դատվելու է, նախկինում արդեն գործերը կան, բայց եթե պատերազմ եղած կամ միջանց տվեց, այսինքն Արտոնյալ ճանապարհ տվեց, անունը ինչ ուզում է դնեն, անունը դնելու են, որ մենք էլ կարանք Նախիջևանով գնանք, մեր տնգլին պետք է Նախիջևանով գնալ գալ, ոչ մի հայ տարիներ շարունակ Նախիջևանով չի գնալու գա Պարսկաստան կամ Երասխից գնա Մեղրի Նախիջևանով, ոչ ոք խելքը հացի հետ չի կերե, որ Երասխից Մեղրի գնա Նախիջևանով, ադրբեջանցիների միջով, այ էտա Նիկոլը մեզ ասում, այ քանի որ մենք կգնանք, իրանք էլ թող Մեղրիով անցնեն, աստված կա վերևում, պարոն Փաշինյան եւ Փաշինյանին սատարողներ, զգուշացեք աստծո դատաստանից, ջոգիկ չէ ինչ եմ ասում, զգուշացեք աստծո դատաստանից, կամ սենց կիսատ թողած թռեք, եթե վերջը բդի փուրը տակ, եթե ես ձերեքա էպած բորշը չեք կարում ուտեք, եթե ավելի բեթար բորշեր են մեզ սպասում, եթե ես բորշը մի հատ էլ պիտի թթվի, մի երկու հոգի էլ պիտի հետ տա մեջը, նոր դեմ տակ մեզ, որ մենք ուտենք, վերևում աստված կա, այ մարդ, զգուշացեք աստծո դատաստանից, եւ մեկ էլ այն իմ հայրենակիցների կամ քաղաքական գործիչների համար, ովքեր ասում են, որ այդ ճանապարհը մեզ համար եկամտաբեր է, ձեռնտու է եւ այլն, ես բոլորին մի բան եմ ասում, հարց չկա, եթե թուրքերին ճանապարհ տրամադրելը եկամտաբեր է, ապա թող ճանապարհը տրամադրվի հայ-ադրբեջանական, Հայաստան-ադրբեջան, քաղաղության կամ հաշտության կամ չգիտեմ հարաբերությունների կարգավորման պայմանագրից հետո տնտեսական առանձին համաձայնությունով, լսակ ինչ եմ ասում, եթե կոմունիկացիաների ապաշրջափակումը, հայկական խաչմերուկը, չգիտեմ ինչ ուզում եք, քաղաղության խաչմերուկը, անունը ինչ ուզում եք դրեք, եկամտաբերա, օգուտա, ապա թոդա լինի ոչ թե հաշտության պայմանագրի, խաղաղության պայմանագրի առանձին կետ, որով այդ պայմանագիրը դառնում է կապիտուլյացիոն փաստաթուղթ, այլ թող այդ շահավետ, թուրքերի հետ շահավետ այդ համաձայնությունը լինի խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո, առանձին կաստի որոշ ժամանակ, ամիս, երկու տարի, չգիտեմ, առանձին տնտեսական համագործակցության փաստաթղթի ձևով, լսակ ինչ եմ ասում, թող էսպես լինի, դրա հետ ես կարող եմ համաձայն լինել, բայց ես պնդում եմ, եթե դա լինում է, գրվում է որպես խաղաղության պայմանագրի կոմունիկացիաների ապաշրջափակման մեջ, բայց իմինը մեղրիով, իմինը թուրքերին, ադրբեջանի, Նախիջևանի հետ,
իմինը մեր տարածքով, ինչ որ պարզեցված չգիտեմ ինչ, դա իրավունքների զիջում է, դա կապիտուլյացիա է, դրա համար վաղը հաստատ պատերազմա լինելու, այդ դա է, որ պատերազմա ծնելու, դա այսօր չեղավ այդ պատերազմը, վաղն ալնելու, ձերը չեղավ ձեր երեխեքինն ալնելու, ձեր թոռներինն ալնելու, հարգելիներս, ախր դուք ոչ չեք էտի ուզում հասկանաք, ավելի բետարա լինելու, քան հիմա կարա լինի, մի ստորագրեք, դա չստորագրել ավելի հեշտա, քան ստե ստորագրելուց հետո, գնալ է ստորագրությունը չեղյալ հայտարարելը, աշխարի բազերը տենց է, կոպիտ ասեմ, գողերի հետ, գողեր, կարան քեզ դնեն, լիքը վատ բաներ անեն, գողերի հետ նստել ես բանակցությունների, ավելի լավա խոսք չտաս գողին, քան խոսք տաս հետո չանես, հասկանում ես, ավելի լավ պետք խոս մի տուր, ասա չեմ կարա էտի անեմ, չի լինելու էտի, այ ընկեր, բեր հարուրատ հիմնավորում, բայց եթե գողերի մեջ նստար ասիր անելու եմ, ու հետո փորձես դրանից, դու գիտես ինչ պտի անես, ախպեր, չես պատկերացնում, ինչ մասշտաբի օպերացիա պետք իրականացնես, դրա տակից դու զգալու ես, չես կարա դրա տակից դու զգաս, մի քցի քո երեխուն, քո թոռանը, մեր երեխեքին, մեր թոռներին, այդ գրուզի տակ, մի ստորագրի, որևից է արտոնյալ ճանապարհ, քանի խոսք եկել է, մի անգամից ասեմ, սրա հետ է կապված նաև, այդ ներքին հանդում, որ ռուսները կանգնած են, թույլ չեն տալի, որպեսզի եվրոդիտորդները մտնեն ներքին հանդ, ռուսները ներքին հանդում քարտեզը բան որ դնում նայում ես, ինձանից քելոք մարտիկ ասացին, հիմա չեմ հիշումով, քարտեզով դրեցին նայեցի, Զանգելանի ձեկող ճանապարհը դեպի Հայաստան ներքին հանդով է գալի մտնում, այսինքն այդտեղից ենթադրվում է, որ վաղը ճանապարհը անցնելու, ռուսները ոնց որ աերոպորտում են զորով գնացե կանգնի, աերոպորտում թուղթ չունեն, պայմանագիր չկա, որ պետք է ռուս սահմանապահ կանգնի, ՖՍԲ-ն կանգնի, ոնց որ ընդեն կանգնի, այտենց պոտենցիալ վաղվա Ադրբեջանի հետ պոտենցիալ ճանապարհներին, ռուսները գնացե կայրել են, ասում են ախպեր, էսի մենք ենք ստեղ տիրություն անելու, եթե Նիկոլ Փաշինյան, դու կամ ձեր համակիրները այդքան հնարավորություն ունեք ռուսներին այդ ճանապարհներից հանելու, մի հատ աերոպորտից հանեք, էլի, կարակ աերոպորտից հանեք, աերոպորտում առանց թուղթ համասիքի կանգնած են, գնացեք աերոպորտից հանեք, տեսեք կարում եք հանեք, հետո խոսացեք ներքին հանդում եվրոդիտորդ կմտնել, դուք կարում եք մտնեք, որ մի հատ է եվրոդիտորդ եք հետներդ մտցնում, ու շատ կեղտոտ խաղ գնում, ու էսի չգիտեմ ես սրանից սենց թենես պատերազմի հոտ եմ առնում, ու հարցը այդ ինչ պատերազմա, Ադրբեջանը Հայաստանի դեմ, Ռուսաստանը Հայաստանի դեմ, Հայաստանի ներսում քաղաքացիական պատերազմ, այդ չգիտեմ դա, իդեպ երկու բառով քաղաքացիական պատերազմի մասին, քաղաքացիական պատերազմը երկու օրանոց, 10 օրանոց շատ չէ, 10 օրանոց, 3 օրանոց քաղաքացիական պատերազմ պատերացրեք, բայց դա ո՞նց կարա լինի, եթե ժողովուրդը այնքան է բևեռացված, որ մեկը մեկին սպանելը համարվում է արդարություն, դուք Հայաստանում նման իրավիճակ տեսնում եք, այսօր նման իրավիճակ չկա, աստված դա երբեք չլինի, բայց Նիկոլենց էս իրանց էշը քշելը, հատկապես մեր եվրոպամետ ընկերների իրանց էշը քշելը, այն ռուսամետների իրանց էշը քշելը, և երկուսի կողմից են, որ երրորդուս չի կարա լինի, ախպեր, կամ սևես, կամ սպիտակես, երրորդուս չի կարա լինի, ասումա, չի կարա լինի, արևմուտքես կամ էլ Ռուսաստանես, կամ ռուսամետես, կամ արևմտ, երրորդ տարբերակ չկա, նման ինստրուկցիան, նման կարգավորումը հանրությունը բևեռացնում է և պատրաստում է քաղաքացիական պատերազմի, էդ ով ա ուզում էսօր, ով ա այդքան էշ, այդքան անասուն, ով ա, որ ուզում ա երկիրը բևեռանա այնքան, որ երկիրը ունակ լինի քաղաքացիական պատերազմի, էդ ինչ ա նշանակում, ասեցի, երբ որ դու քո հայրենակցին համարում ես նրան սպանելը արդար բանա, սա ա
քաղաքացիական պատերազմի հիմքը։ Ու սրան տանում են երկիրը։ Արևմտամետներով եւ ռուսամետներով, ովքեր գտնում են, որ չկա երրորդ տարբերակ, չի կարա լինի։ Կամ արևմուտք ես ընտրում, կամ Պուտինին ես բալետանում, կամ Զելենսկուն։ Եթե դու ոչ նրան ես բալետանում, ոչ նրան, ուրեմն դու բան ես։ Ինչ ես։ Պուտինիստ ես, կամ Պուտինիստերն ասում են Զելենսկու բալեշիկն ես։ Հեսա Զելենսկուն էլ ուզում են բերեն, բարով գա իհարկե, բայց կամաց թող գա էլի։ Բարով գա Զելենսկին։ Մենք հյուրասեր ժողովուրդ ենք, բայց թող կամաց գա էլի։ Հետը շար բան չբերի։ Չգիտեմ գալու է Հայաստան, Հայաստան-Ադրբեջան, թե ընդհանրապես չի գալու, չգիտեմ, տենց խոսակցում կա, որ Զելենսկին գալու է, բայց Զելենսկուն եթե եկավ, դա նշանակում է արևմուտքին, մենք ասում ենք, տես ռուսի ոտը կտրում ենք ստեղից, մեզ տեր եղի, հետանցքումը տեղ տուր գանք, որպես սրատուտ ապրենք։ Ես արևմուտքի հետ համագործակցությանը շատ կողմնակից եմ, բայց միևնույն ժամանակ ողջամտությունը չպիտի կորցնենք, երաշխիքներ պիտի ունենանք, քաղցր խոսքերից բացի շոշափելի հողի վրա իրականություն, իրականություն ստեղծող եւ իրադրություն փոխող բանով եմ ես պատկերացնում արևմուտքի հետ համագործակցությունը, արդյունքներով եմ պատկերացնում։ Առանց այդ հարցունքների, տենց ցավակցությունով, կարեկցանքով, մեռելը ստեղից անելով, ընդեղ թաղելով, էդի իմ համար հարց չի։ 3 հատ լակատեր են տվե, կամ 10 հատ լակատեր են տվե, 20 հատ հերադիտակ, էդի ոչ մի բան ա էլի։ Էս իրավիճակում ոչ մի բան ա։ Լավ, ասենք հարցերին։ Հայկ ջան, հենց այդ աստքես Ֆրանսիան մեր կողքին է, թե բեմականացնում է։ Ֆրանսիան ես չգիտեմ, կամ ստեղ ուրան կա, որ Ֆրանսիայի աշկը քորացել է մեր համար։ Ուրան կա 30 քանի տեղ կա, որտեղ ուրան կա։ Իդեպ բավականին մեծ ծավալի ուրանի պաշարներ Վեդիում կան, հարգելի վեդեցիներ, այն օրն եմ կարդացել, չգիտեի։ Էկոլուրը հոդվածներ ունի, դեռևս Սերժի ժամանակները տպած, Քաջարանում բաց է փակել են, Ամուրսարում խոսակցություններ կա, որ ուրան կա, կամ ուրան կա, Ֆրանսիան գալիս աստից ուրան տանի, կամ ասենք թե Ղազախստանից պետք է ուրան տանի, ենթադրենք ստեղ մի բան ուզում անի, ենթադրենք ստեղով պետք է անցնի, չգիտեմ, դե Միջին Ասիայից գալիս է, Իրան, Իրանից Հայաստան, ստեղով պետք է անցնի, կամ ստեղ պետք է վերամշակեն, կամ այդ կոմունիկացիաների վրա են ուզում իրանց փայ ունենան, այդ Նիկոլը որ ուզում է տա արտոնյալ ճանապարհ բան, չգիտեմ, համենապես մեծ քյար ունի Ֆրանսիան, որը ստեղ սենց խաղեր ա տալի, բայց որպես բիզնես գործարք քյար ունեցողը ինչ անում, ուզում է մի քիչ ծախսանի, մեծ եկամուտ ստանա, չի ուզում լուրջ թաթախվի, նա ռուսի դեմ դուսեկող չի ստեղ, նա ստեղ այնքան զենք տվող չի, որ դու կարողանաս ռեալ կռիվ անես, որովհետև տե նա ինչ միատ հարց կա, ժողովուրդ ջան, շատ կարևոր հարց ա, ու փորձեք պատասխանել, Հայաստանին ինչ որ մեկը որ զենք տա, զենք ա տալի, որ Հայաստանը ում դեմ կռվի, 3 միլիոնանոց, 29,800, էտի հիշեք, ում դեմ կռվի, մեզ զենք, որ տալու են, որ մենք ում դեմ կռվենք, էդ որ տալիս են, որ մենք պաշտպանվենք, բա դա գլուխ հարթուկոցի, էդի դրեք մի կոմ, ումից պաշտպանվես, օրինակ Իրանը քեզ զենք կտա, որ դու Իրանի դեմ կռվես, կամ Իրանից պաշտպանվես, Իրանը քեզ զենք ա տալու, ասելու է, արի միասին, ես քեզ զինեմ, դու թուրքերի դեմ հակակշիռ եղի, Ռուսաստանը Ղարաբաղի ժամանակ քեզ զենք տվել ա, որ դու Ղարաբաղյան պատերազմում Ադրբեջանին ճնշես, ինքն էլ Թուրքիայի դեմը կանգնել ա իր FSB-ով, ասել ա կռվի Ադրբեջանի դեմ, որ Ադրբեջանը գնա մտնի ռուսի տակ, էդ տենց ա եղել, հիմա ով ա զենք տալու, Ֆրանսիան զենք ա տալու, որ դու ում դեմ կռվես, ՆԱՏՕ-յական Թուրքիայի, Ադրբեջանի, սաղը խառնվել են իրար, որ Ադրբեջանի հետ դու բարիշ ես, քեզ զենք են տալու, որ դու Ադրբեջանի դեմ կռվես, թե զենք են տալու, որ դու կռվես Վրաստանի հետ, մի խոսքով զենք տալու շարժառիթ ես ոչ ոքի մոտ չեմ տեսնում, այդ իսկ պատճառով բոլորը կոնսենսուսային Հայաստանին ասելու են, բանակդ լուծարի, մի հատ ոստիկանություն պահի, հերիք ա,
Սրա դեմ հնարավոր է խոսալ, հնարավոր է, բայց խոստանում եմ, այդ Նիկոլ Փաշինյանը չի խոսալու։ Չեմ կարա խոստանալ, բայց գուժեմ որպես կանխատեսում։ Նիկոլի օրոք Հայաստանը բանակ չի ունենալու, ունենալու է պայթի, տրաքի, ոստիկանություն։ Նիկոլի օրոք Հայաստանը բանակ չի կարա ունենալ։ Եվրոդիտորդները կգան, որ մեր անվտանգությունը ինչ-որ ձև բալանսավոր է, բան սենց։ Պարսիկների խաթր Սյունիքը չեն գրավի ինչ-որ մի ժամանակ, դա պարի, դա վրեմինի։ Սենց, Վրաստանը պրոստը չի հարցակվի, որովհետև քո այդ թեմա չունի Վրաստանը հարցակվելու։ Թուրքիան էլ հլը որ տենց, յանի ինքը կապ չունի Ադրբեջաննա, գնացեք Ադրբեջանի հետ լեզու կտեք։ Ադրբեջանն էլ հակցնում է։ Ադրբեջանին ինչի են զենք տվել։ Ադրբեջանի զենք են տվել, որպեսզի Ադրբեջանը Իրանի դեմ վաղը պատերազմի, Ռուսաստանի հարցակումը կարողանա կասեցնի, եթե մի հատ Ուկրաինա էլ սարքեն Ադրբեջանում։ Ադրբեջանի զենք դրա համար են տվել։ Ձեր կարծիքով էսենց միլիարդների ամեն տարի զենք առնում Ադրբեջանը, որ ինչ անի, որ Ղարաբաղի հետ կռվեր, թե որ Հայաստանի հետ կռվի, ով սենց տենց զենք։ Ժամանակակից զենքեր, լավ, տենց ասեմ, ժամանակակից բարձր տեխնոլոգիական զենքեր չունի, հին զենքեր շատ ունենք։ Այ քեզ ով ինչի՞ մարա զենք տալու։ Խոստանում եմ, Նիկոլի օրոք չի լինելու, ոչ մի բան։ Ինչ լինելու է, ալնելու է իմիտացիա, ձև ալինելու, որտև մեծ խնդիրը հետևյալնա, դու այդ զենքը ում դեմ ես օգտագործելու, ախպեր։ Ռուսաստանի դեմ ես օգտագործելու։ Ռուսաստանը որդ է, դու որդ է։ Ադրբեջանի Թուրքիայի դեմ ցուլ չեն տա, ասում են բարիշեք հետները, ամերիկանը ասում։ Իրանի դեմ ես օգտագործելու։ Իրանի դեմ էլ դու ինքդ չես համաձայնվի զենք օգտագործել, որպես լավ հարևան։ Պրծավ, քեզ էլ ոչ ոք զենք չի տա։ Դրա համար 6 հատ գաուբիցա Հնդկաստանից բերեցին, հիմա էլ ասում են Իրանը թույլ չի տալի, Պարսկաստանը թույլ չի տալի, դրա համար Հնդկաստանից չենք կարում զենք բերենք։ Այ մուտի լոշիկներ, պլախոմու տանցոր ու յայցի միշայուտ, ձվերն են խանգարում, ասմա վատ պարողին, ասմա ես լավ կպարեի, պրոստը ձվերս ես կոմենքոմ են, էթում չեմ կարում լավ պարեմ։ Հետ է մեր իշխանությունը, նախկիններն են մեղավոր, չգիտեմ, Ռուսաստանն է մեղավոր, հիմա էլ Պարսկաստանն է մեղավոր, ու գիտեք ինչն է հետաքրքիր, երբ որ ես սենց մունաթով եմ խոսում Եվրոպայի մասին, մի տեսակ մարդիկ ասում են, ապես կարող է ռուսի օգտին ասում, Զելենսկին նույն բանն է անում, գիտեք, Զելենսկին գնում է Եվրոպա, ասում է ձեռք առնում, նորմալ զենք տվեք կռվեմ, էֆեկտիվ օգտություն ցույց տվեք հաղթեմ, ձեռք առնում, նույն ձև խոսում է Զելենսկին, կարո՞ղ է Զելենսկին ռուսամել, ռուսամետա, ռուսամոլա։ Ոչ, էտա ողջախոհությունը, սթափ դատողությունն էտա։ Հլը Զելենսկու պահվածք արևմուտքի նկատմամբ տեսեք, որ այդքան օգնություն է ստանում, այդքան համագործակցում են, ու մեր եվրոպամետների պահվածքը տեսեք, Եվրոպան ինչ անում է, ասում են հա, ինչ էլ չի անում, էլի արդարացնում են։ Զելենսկին հակառակը, զենք են տալի, ասում են չի չեք տալի, էլի տվեք, միտեղ զիջումները անում, նահանջում է, ֆռում, ասում արա զենք տվեք, շուտ արեք, արագացրեք, մունած զունած սաղի հետ, բա լավ անում, բա տենց ա ձևը, ոչ թե ձեր նման շոպլիկ որ մտնող։ Շատ բացական վերլուծություն, բա հետո անեկդոտ կա, չեմ պատմի այդ հետոյի վրա։ Մենք բարձր քաղաքակրթության մաս ենք մեր արժեքներով, լավ է, ով բան ասեց, դրա համար էլ ասում են բանակ մանակ խուրդի գնա, երկու հատ թանգարան կբերես, 10 հատ տուրիստ կտանք, կգանք ֆրֆրանք, քո բարձր քաղաքակրթությունը, քո արժեքներով կծանոթանան, կգնան։ Վերջի վարիանտ ասում են, որ դու չլնես, բանը հիմա խո ուր արտույից, օրինակ ուր արտուն չկա, բայց ասենք
անգլիական բրիտանական թանգարանում գնաս, դրած ա ուրարտուից, վերջին աշո թանգարանում կդնեն, ցույց կտան քո բարձր քաղաքակրթությունը արժեքներով, իսկ իսկ պետք է կոնկրետ շոշափելի արդյունք, անձնական երջանկություն, ապահովություն, սերունդների հաշտություն, համերաշխություն միմյանց հետ, մշակույթի ինքնության պահպանություն, երջանկություն, անձնական երջանկություն յուրաքանչյուր քաղաքացու համար, ինձ էլ էտա պետք, ու այդ քաղաքակրթությունն ու արժեքներն էլ հետը, բայց միայն քաղաքակրթություն արժեքներով ինձ թվում է քիչ է էլի։ Լուծումը Թամարա Ստամբոլցյան, Ստամբոլցյան ջան, ինձ անընդհատ իմ մտերիմները հարցնում են, լավ ասենք թե սրանք վատ են անում, կարող է լավ անելու վարիանտ չկա պրոստը, լավ ասենք կարող է ուշացել ենք էլ հնարավոր չի, արդեն բանը բանից անցել է, իմ մտերիմները այդ հարցը հաճախ տալիս են, ես կարծում եմ որ ոչ, Թամարա Ստամբոլցյան, դու ինձ ճանաչում ես որպես բժիշկ, ճիշտ է, դու նաև ճանաչում ես ինչ կարգի բժիշկներ կան ինձանից բացի լիքը լիքը լիքը, ասա տեսնեմ տարբերություն կա Մանասյան Հայկն ա ձեր առողջությամբ զբաղվում, թե ձեր առողջությամբ զբաղվում ա չգիտեմ ինչ որ մեկը, մեկն ու մեկը տենց պատահած, ինձ թվում ա ստեղ ա ամբողջ հարցը, ու ասեմ Մանասյան Հայկը ինչի որ սաղ ասում են Հայկը լավն ա, գնանք Հայկի մոտ, մեկ ասում է Հայկի մոտ թանգ ա, մեկ ասում են Հայկը չորու ցամաք ա խոսում, մեկ ասում են Հայկը չգիտեմ զանգում ենք մեր զանգերին ինքը չի պատասխանում, իրա կոլեգա բժիշկներն են պատասխանում, մեկ ասում է Հայկը կոպիտ ա, մեկ ասում է Հայկը չգիտեմ, ամեն մեկը մի բան գտնում ա, բայց կյանքի ու առողջության հարց ա, չէ, չէ, նույնը ստեղ ա իմ կարծիքով, մի հատ պարզունակ պրիմիտիվ հեշտ խապվող նեծամասնություն ազգին կոխել են այս տուպիկը իրանց լիձերով, իրան Լիսերժն էլ հետը, Քոչարյանն էլ հետը, ուզում ասեմ մենակն էս սաղ հավաքվե մի բանի են եկե, ու այս վիճակում հարմար լրված է, ինձ հաճախ ասել են մի րոպե կներեք, այս արևը շատ է խանգարում, կներեք իհարկե, ինձ հաճախ ասել են, ասմա որ դե սովորել, դուս դե սովորել, ասում չէ ստե եմ սովորել, ես Հայաստանում եմ սովորել դառը բժիշկ, այդ ոնց ա տենց ըլնում, ա տենց ըլնում ա, ու էլ լիքը մարդի գիտեմ Հայաստանում սովորել են, գնացել Ամերիկայում դարել են բժիշկ, Հայաստանում կրթություն բազից վերցնելով, ինքնակրթվելով, ինստիտուտում լավ սովորելով, այսինքն սա բան ա որոշում, հիմա եթե ուզում ես Հայաստանում ցանկացած ոլորտ, մշակույթից սկսած, գիտականով վերջացրած, ֆինանսներով, պետք է դրսի պլանկեն, որոշակի դրսում պլանկա, չէ՞, Սփյուռքայի բարեկամների մոտ, կամ ներսում մարդիկ, ովքեր այդ միջազգային ստանդարտով են իրանց կրթում, աշխատում, այդ մարդկանց պիտի թողես, որպեսզի համակարգերը փոխեն, բայց ժողովուրդը ուզում է համակարգային փոփոխություն, լուծումը դա է, համակարգային փոփոխություններ, իսկ համակարգային փոփոխություններ կարող են անել այն մարդիկ, ովքեր բոլորովին այլ համակարգում են աշխատում, ստեղծագործում, արարում, վաստակում, ուրիշ համակարգից պետք է գա մարդը համակարգային բան փոխի, այս համակարգի մեջ փդածը, այս ճղճիմը սովորական դարձածը չի կարա համակարգ փոխի, ու սա միայն արժե համակարգի մասին չի, սա միայն արժե համակարգի մասին չի, հասարակ բան, պացիենտին խոսում ենք, ասեմ ներկայացրեք ինչ պրոբլեմներ ունեք, ասում եմ ես մի քիչ հեռվից պատմեմ, որ դու լավ հասկանաք, ասում եմ ինձ կյանքդ չի հետաքրքրում, ասա ինչի ես եկե, ասում եմ բայց մի քիչ հեռվից, արա ասում եմ ինչի ես եկե, ասում ես տեսա ցավում, ապրես, ա հիմա պատմի, հիմա պատմի, որ ես այդ երկու ժամ լսեմ քո, ենթադրենք 3 տարվա մասին պատմ, իմանամ այդ 3 տարվա մասին պատմությունը ինչի հետ եմ կապում, այսօր ինչի ես դու եկե, եկել եմ որտես տեղս ցավում ա, ահա հիմա դու ինչ պատմես, ես փորձելու եմ կապեմ ես ցավը դրա հետ կապ ունի թե չէ, բայց մարդուն հասարակ ես կան բան չես կարում բացատրես, որ առաջինը պատմի ինչի ես եկել,
ինչ սիմպտոմներ ունես հիմա, 3 մի շաբաթ առաջ. 90%-ը ուզում է քեզ պատմի այն գլխից, վերջում կասի թե խիա եկե. Սա սխալ համակարգա, սխալ մտածելակերպա, որը պետք է փոխես. Ուզում ես փոխես, վատ են ազգում, նեղվում են. Ասում եմ, չի ուզում բժիշկ անձի լսի, ասում եմ, սիրով կլսեմ, բայց սկզբում ասա, ինչի ես եկե, ինչ սիմպտոմներ ունես հիմա, այսօր. Սա պրոբլեմա, ու սենց բոլոր ոլորտներում, դե մի հարց տվեցի է, հիվանդ բժիշկի հետ շփում էլ, բալա առողջապահությունը, բալա բանակը, սաղ ծերից ծեր, ծերից ծեր պրոբլեմա է, համակարգերը պետք է փոփոխվեն, դա է լուծումը. Իմ պատկերացրած լուծումը դա է, իմ պատկերացրած իշխանությունը, իմ իշխանությունը մի բան ունի անելու, քաղաքական իշխանությունը, քաղաքական կամք, երկրում կան տնտեսագետներ, չգիտեմ, մշակութային գործիչներ, ռազմական գործիչներ, որը չկա դրսից ես բերում, սփյուռքահայությունը փառք Աստծո լիքը լավ մասնագետ ունի. Ընդե ինչ ասեմ, ասեք բժիշկներ, ուսուցիչներ, կրթական համակարգ եւ այլ, հավաքում ես այս կադրերին, որոնք քո քաղաքական թիմից չեն, նրանք քո քաղաքական թիմից չեն, նրանք քո հետ չեն քայլել, նրանք քո հետ ընտրապայքարի չեն մասնակցել, նրանք քեզ չեն ֆինանսավորել, բայց նրանք են, որ կարան երկիրը կառավարեն, եւ քաղաքական իշխանությունը մի ֆունկցիա ունի. Ես մարդկանց ընդգրկի, ներգրավի պետական համակարգի վերա ձևման, բարելավման և աշխատանքի մեջ։ Բայց ոնց է, ասմա հավակվենք ապեր, հիմա որոշենք, որս ինչ պաշտոնա ստանալու։ Հիմա ենք որոշում, վաղով ինչ պաշտոնա ունենալու, բա ոնց կա, քաղաքական պայքարի դուզգան, իշխանություն վերցեն, բա վաղ իրանք վլաստը, նախարարները, մարզպետները իրանք չլինեն, բա ով լինի, քաղաքական պաշտոնա ասում այդի, հասկացան քաղաքական պաշտոնա, բայց դու կոնսոլիդացիոն այդ ներուժը ունես քեզանում, որ ամբողջ նախարարությունը հավաքես քո շնորհքի շուրջ, քո աուրայի շուրջ, քաղաքական է, էլի քաղաքական է, ասում եմ, դե իրանք են քաղաքականությունը իրականացնում, էդ ի՞նչ քաղաքականություն են իրականացնում, հասկանում եք ինձ, այս համակարգից սկսած պետք է փոխվի, հարց, բժիշկ ջան, ինչին պատրաստվենք, այն որ արհավիրք է գալիս, զգում ու հասկանում ենք, ասա ինչ անենք, ժողովուրդ, եթե մենք հիմա դեմ ենք տալիս, օրինակ Ֆրանսիային, ասում ենք հերիքա քամակ խաղացնես, կամ օգնում ես կոնկրետ կամ ռադդ քաշի գնա, եթե մենք Ռուսաստանին այսօր Ալեքսանդր Իսկանդարյան, տենց ռուսամետների մի հատ, ռուսներից էլ էքսպերտներ կային, տենց եկել էին Ռուսաստանից, ռուսամետների ժողով էր, Ալեքսանդր Իսկանդարյանը տեսնայք ես Ռուսաստանից եկած ներկայացուցիչներին ինչ օրը դրեց, ասեց հերիքա մեզ հեքիաթ պատմեք, թե չգիտեմ, նախ դուք Ուկրաինայում տանուլ եք տալիս, դուք Ուկրաինայում կրվում եք, երկրորդ Հայաստանն էլ վարի եք տալիս, Կովկասից էլ թռնում եք, արևմուտքին էլ նույն բաներն ենք ասում, նրանք ընդեն ձև թափում ձեզ ստեղից հանելու համար, դուք էլ ստեղ եք ձևեր թափում թուրքերի հետ լավ լինելու համար, բայց ամենաշուտը ձեզից թուրքերն են պասլատ անելու, ծերից ծեր ինչ մտածում էր, թե արևմուտքի, թե Ռուսաստանի մասին, դրեց ասեց, առաջինը սա պետք լինի, դնես կոնկրետ ասես, ու վերջ չեմ տրվում ոչ մի քո ջանջանի, շոշափելի արդյունք, ես սենց եմ կարծում, որ գոնե շոշափելի արդյունք կլինի, երկրորդը, մենք ինքներս ենք մեր վրա հույսներս դնում, մտածում ենք, որ քչորտ ու պատերազմ եղավ, կկրվենք, ինչ եղավ, կռիվա պես կկրվենք, ինչ կա, ուրիշ, էմբարգոյի տակա Իրանը, Իրանից զենք կվերցնենք, Իրանի հետ ռազմական համագործակցության կգնանք, Ռուսաստանին կասենք որոշի կամ ESCOM կամ ENCOM ախպեր, ժամանակ չկա, կամ հավքվի գնա, կռիվ-կռիվ ախպեր, պտի, չգիտեմ, թուրքի հետ կրվենք, ու ծեց ուտենք, զովենք, հենա թուրքին էլ, ռուսին էլ մի անգամից կասենք, ռադեղի գնա, քո սաղ մոնոպոլյաներն էլ հավքիստի ստար, արևմուտքին էլ ասում ենք, ընկեր ջան, ձեզ հույս ունեի Ղարաբաղի հարցը մսխելով ռուսի ոտն ենք ստից կդրում, նորից կթարմացնեն Ղարաբաղյան հարցը, նորից կպահանջեն Ղարաբաղ, հը,
Տենան ո՞նց է Ադրբեջանին ու Միջինասիան տանելու։ Նորից կդառնանք մահակ թուրքական աշխարհի գլխին։ Տենամ ի՞նչ պետք է անենք։ Ա շատ բան կանելու, բայց սրանք գալիս են նախ եւ առաջ բարձրագույն քաղաքական մարմնից, որ պետք է սաղ ջոգի, սաղ տարբերակները քննարկի, որոշումը կայացնի ու անի։ Բայց քաղաքական մարմինը անկախ չի, իրան բերել են իշխանության։ Ով իրան բերել է, ինքը դրա առաջ պարտավոր է։ Սկսեց կողմնապահությունը, սկսեց երկիրը տուրը տալը, սկսեց։ Ով է ձեր առաջարկած ուժը? Ես, Մանասյան Հայկ, իմ առաջարկած ուժը Մանասյան Հայկն է, իր անգերներով, ովքեր քաղաքական հայտը ձևակերպված կներկայացնեն, եթե արտահերտ ընտրությունների մասին հայտարարություն լինի։ Եթե արտահերտ ընտրությունների մասին հայտարարություն չեղավ, Նիկոլը իր ընդդիմադիրներով եւ իր համակիրներով մի հատ մեծ մուտիլով կայա եփում, Մանասյան Հայկը իր անգերներով 26 թվականի հերթական ընտրություններին է առաջադրվելու։ Առաջադրվելու է ստիպված։ Ստիպված։ Չեմ ուզում ես քաղաքականություն։ Ոնց որ զինվորը չի ուզում պատերազմ լինի, ինքն էլ գնա այնտեղ կռիվտա կամ զոհվի։ Բայց եթե դա պետք է, ուրեմն պետք է։ Պետքի վերով, այսպես ասած։ Էս է իմ առաջադրած ուժը։ Հետո, որոշակի թիմ ձևավորելուց հետո, ինչ ուժի հետ հնարավոր կամ անհնար բանակցություն, դա կխոսան, կասեն։ Դա էլ կասեն։ Ահա, ովա, իմ առաջադրած ուժը։ Եվ, մինչև հիմա ես էսի չեմ ասը, ես էս, ինձ ասում են, ովա քո առաջադրած ուժը, ես չգիտեմ ում պատասխանեմ։ Հիմա ասում եմ, ստիպված եմ ասում, պետքի վերով եմ ասում։ Ձեզ ա պետք, ինձ էլ ա պետք, բայց ձեզ ա պետք, ձեզ ավելի շատ ա պետք, շատ ավելի շատ ա պետք, որտեղ ես լավից վատից իմ կյանքը կազմակերպում եմ, բայց ձեր կյանքը Նիկոլն ա կազմակերպում, հասկանում եք։ Բիջի ջան, եթե որոշվես, որ անկլավները տալիս ենք, ինչ եք կարծում, հայելային Արծվաշենը հետ կտան ժողովուրդ անկլավների թեման, շատ փիս թեմա է, շատ մուխանատ թեմա է, այնպես չի, որ չորով ասում եմ անկլավները չտանք, այդ վերջը կլինի, չէ, դա վերջը չի լինի, բայց արտոնյալ ճանապարհի տրամադրումը դա վերջն է, դա կամ դրանից հետո, դա գիտես, դա ռազմատուգանք է, հասկանում եք, դա ռազմատուգանք է, եթե դու տալիս ես արտոնյալ ճանապարհ, դու ռազմատուգանք ես տալիս, դու ընդունում ես, որ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի հետ պատերազմելա, պարտվելա, ու ի հեճուկս միջազգային օրենքների, միջազգային իրավունքի, ինքը պետի զիջումներ անի ու այդ զիջումն է անում, դու դա ընդունում ես, այնինչ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի հետ չի պատերազմել, նույնիսկ Ղարաբաղի ժամանակ զորակոչը կայնացրեցին, քցեցին գյուղապետերի, կամավորների բանը մանը սենց, հայկական բանակը էականորեն չմասնակցեց, Հայաստանի սպառազինությունը էականորեն չընդգրկվեց այդ պատերազմում, մենակ նրա համար, որ Հայաստանին չասեն կռվի մեջ ամտե։ Թե չէ, եթե ռուսը Թուրքիային պահեր, մենք էլ ոտու գլխով մտնենք, հերները կանիծեինք, Հայաստանի Հանրապետությունների ողջ պոտենցիալով մտներ, հերը կանիծեր, առնվազն այս արդյունքը չենք ունենա։ Բայց Հայաստանը համ պատերազմի մեջ չի մտե, համ հիմա Հայաստանից ռազմատուգանք են ուզում ստանան։ Ու սրա դեմ մի բան կա, ոչ ասել, այդ ոչը սպասարկել, դուխով, ֆիզիկական ուժով, հանդգնությամբ, դիվանագիտությամբ, ես քեզ հավատում եմ ու վստահում, ես իհարկե զգացված եմ Գրետա ջան, որ դուք ինձ հավատում եք ու վստահում, բայց ես գիտեմ հազարներով մարդիկ, որ ամեն մի տենց ոգևորված խոսացողին հավատում են ու վստահում, այսօր ասում եմ, ինչ-որ թերմոյադերնի սինթեզի մասին մեկը խոսում է, որ սաղ աշխարհը չի կարում
փորձում ա, ուզում ա մենք ստեղ Հայաստանում կանենք, ու տենց ու մարդիկ հետում են այդ մարդու հետևից, բալետ են անում, այդ ա մեր ժողովուրդը, այդ պրիմիտիվ ազգն ենք մենք, այնպես որ մի հոգի, որ ինձ ասում ա, Հայկ ջան, ես քեզ վստահում եմ, ես լսում եմ նաև, որ 1000 հոգի ասում են, ինչքան տենց ոգևորված խոսացող կա, սաղին էլ վստահում են, տենց չպտի լինի. Ցանկացած ուշ պետք է դրսից կշիռ ունենա, այսինքն դրսից աջակցություն ունենա, համաձայն եմ, բայց կարա գիտեք լինի, դրսից լինի համաձայնություն, ոչ թե ֆինանսավորում, աջակցություն ու դու այդ գերին ես, դրսում կարողա տենան, օրինակ եմ ասում, դրսում տենան, որ դու պատրաստվում ես քո պետությունը կոշտացնել, օրինակ ռուսը տենա, որ դու ՆԱՏՕ չես դառնալու, քո հետ ավելի լուրջ խոսա, ՆԱՏՕ-ն տենա, որ դու ռուսի տակ չես պարկելու ու քո հետ ավելի լուրջ խոսա, պարսիկը տենա, որ դու այնքան թափ ունես, վաղ իրա դեմ չես դառնալու արևմտյան լծակ, իրան սանկցիաների տակ են դնելու, օրինակ դու ասելու ես չիմ համար մեկա, ես պարսիկի հետ, պարսիկի նկատմամբ պատժամիջոցին չեմ ենթարկվի, սենց մի հատ բան ա տենում, տենում ա, որ դու պլոջիկ ունես, ասում ա, ախպեր ջան, ես ի՞նչ կայֆ ա սրանց մոտ, բայց ցանկացած ձևով մի 5 տարի ա տված, ցանկացած իշխանության 5 տարի ա տված, այսինքն դու ինչքան էլ լավը լինես, 5 տարի ես լնելու, հետևից պետք է մեկ ուրիշը լինի այդ 5 տարին ստանձնող, այսինքն դա պետք ա ոչ թե մի թիմի շրջանակում այդ հարցը, դա պետք ա ազգը, սերունդը գա այդպիսին, սերունդ պետք լինի այդպիսին, 5 տարի ես թիմ արեց, գնաց, հետևից եկավ այն մյուս 5, ու բոլորը նույն պրինցիպով, բոլորը սուվերենության դավանանքով, սուվերենության պաշտամունքով, սուվերենությունը թարգմանվում ա, ներսում գերիշխան, դրսում ինքնիշխան, դրսի հետ հարաբերություններում ինքնիշխան ես, ներսում դու ես գերիշխանը, սա ա սուվերենությունը, այս սուվերենությունը կարանք դարձնենք քաղաքական տրադիցիա մեր գլխում, որովհետև օրինակը բերել եմ, եկավ օկտեմբերի 27 արեցին, հետևից պետք գա մի սերունդ, որ էլի պատրաստա դրան գնալ, դրան խփեցին, գալիս ա մի հատ ուրիշը, որ պատրաստա դրան գնալ, ոչ թե մեկի վրա գոռում են, երկու հատ չափալախում են, այն մեկը արդեն մկանցակը 1000 թումանով ա առնում, այտես չի կարելի, այտես չի կարա լինի, այսինքն այդ իշխանության գնալ այդ լուրջ բան ա, շատ լուրջ բան ա, ամեն մեկը պատկերացրեք ձեր թաղային մի հատ քրեական հեղինակություն, ավտարից էդ, որի հետ վտանգավոր ա ավել պակաս խոսալը, հիմա պատկերացրեք դրանից 100 անգամ ավելի մեծ այդ երկրի իշխանությունն ա, հիմա պատկերացրեք դրանից 100 անգամ ավելի հզորել ատոմային գերտերություններն են, պատկերացրեք ինչ ա նշանակում գայլ իշխանության, մեր ժողովուրդը իշխանության գալը պատկերացնում ա, արա կպավ էլի ախպեր, կպավ, հեսա ստի ծնդից ծանոթ բարեկամ, մերոնց բերենք, տեղավորենք, մերոնց բիզնեսները զարգաց, մերոնք սենց են պատկերացնում իշխանություն, այո ընկեր, դա լուրջ բան ա, շատ լուրջ, կյանքի համար վտանգավոր բան ա, մինչև մեր ժողովուրդը չհասկանա, որ իշխանությունը, բարձրագույն իշխանությունը, քաղաքական իշխանությունը, դա կյանքի և առողջության համար սարսափելի վտանգավոր բան ա, դա 1000 անգամ ավելի վտանգավոր ա, քան պոստում սնայպերի դեմը կանգնելը, միչև դա չհասկանա մեր ժողովուրդը, մեր ժողովուրդը գիտակցված, բանիմաց, ոչ ընտրություն կանի, ոչ թեգնածություն կներկայացնի, ցանկացած մի չընթրլո կներեք ես բարիս համար, պատրաստ է գնա նստի բարձրագույն իշխանություն, այ տուֆտա, դու հասկանում ես ուր ես մտնում, արա էդի նույնն ա, որ եթաս պոստը կանգնես, ասես դե սնունդը ձրի, ուտելիքը ձրի, բայց հենց հարցակվում ա, զենքը քցում փախնում ա, չէ ընկեր ջան, պոստ կանգնելը դա լուրջ բան ա, շատ լուրջ բան ա, նույնը պետական բարձրագույն իշխանությունը, դա կյանքի և առողջության համար վտանգավոր բան ա, ով չի հասկանում էսի, այ դրա համար ես ասես լեշ ուշկս էթում ա գնամ, գիտես ինչ կա, մտնեմ սրատակ, չէ, հետ չէ ուշկս չի էթում, ես իմ խերն ու շառը շատ լավ հասկանում եմ, բայց եթե պետք ա, եթե պետք ա ազգի հայրերը
Partavor են առաջ գալ։ Դուք գիտեք, կենթանիների մեջ հաճախ Արուն ավելի այսպես գույնս գույն է, ավելի ակնառու է, ավելի այսպես գեղարվեստական արտաքին ունի, քան թե Էքը։ Էքը եւ Ճտերը ավելի շատ ձագերը, ավելի շատ միջավայրի հետ, միջավայրի ֆոնին, բնության հիմնական ֆոնին այսպես լղոզված, ավելի դժվար նկատվող են։ Բնությունը ինչի է դա այդպես ստեղծել։ Որ երբ որ գիշատիչը հարցակվի, նո օրինակ ասենք թրջունների մոտ, սա կա եւ ոչ միայն թրջունների, չեմ օրինակ արյուզների մոտ ասա նկատելի։ Մարդիկ զորավարները առաջ ասենք ձիու վրա գնում է, չէ՞, բայց ամբողջ զորքի մեջ կարաս տեսնես ով է առաջնորդը։ Իրա սաղավարտն ա ուրիշ, փետուրներով, չգիտեմ, զանգուլակներով եւ այլն։ Դու ամբողջ զորքի մեջ կարայր տեսնեիր։ Բնազդաբար ա դա դառ է, դա այդպես մարդն է, որպես բնության էակ, այդ նույն դրսևորումը անում ա։ Իսկ այդ դրսևորումը որն ա, կամ չգիտեմ, այն ցեղերը, որոնք ասենք ապաչիների մոտ ոչդերը կարան տես փետուրներով, բանով զարդարեն իրանց, ամեն պատահած ջահել չի կարա իրան գահ դնի իրա գլխին։ Իմաստը որն ա եղել։ Սրա իմաստն էն ա, որ երբ որ խիշտիկը գալիս ա, Արուն պտի իրա վրա վերցնի այդ վտանգը, հայրը պտի իրա վրա վերցնի ընտանիքին սպառնացող վտանգը, արյուծնել կռվում ա շակալների դեմ, ինքն էլ ա վտանգը իրա վրա վերցնում, որց արյուծը, հայրը ստեղ կարևոր ա էլի, իրա վրա պտի ինքը բնությունից ստեղծված ա դրա համար, եթե ինքը պատրաստ չի ստեղ նեկած տեղը իրան դրսևորի խիշտնիկի համար, ախոյանի համար, մրցակցի համար, վրաս պտի երևա ինքը, իսկ ընտանիքը, ձագերը, ճտերը մոր հետ պիտի միջավայրի մեջ լղոզվեն, պաշպանվեն, պատսպարվեն, գնան։ Սա է, այս բնության օրենքը։ Հիմա եթե ես ազգ դում, կարամ նաև դիմեմ, ժողովուրդ, տղեք, աղջիկներ, այս երկիրը պետք ունի կարող ուժերի, կարող իրանց վրա պտի վերցեն պրոբլեմները, իրանց ուսերին պտի վերցեն այս երկրի բարդությունը, ծանրությունը և վտանգները։ Պատերազմի վտանգը ճիշտ է, երկրի վրա է, ժողովրդի վրա է, սահմանամերձի վրա է, բայց առաջինը դա պտի իրա վրա զգա, երկրի ղեկավարը, առաջնորդող ուժը պտի իրա վրա զգա։ Իսկ եթե ինքը այնքան մորթապաշտ է, որ չի ուզում անկեղծ խոսա իրա ժողովրդի հետ, կրուցիտներ ալնում, ստից երգիրը տանում, կոխում ա պատերազմի վերջ, մի քանի հազար զոհով վերջը համոզում ա, որ եկեք հանձնվենք, եկեք զիջենք, էսի Արու չի, էսի հայր չի, էսի ստահակա, սրիկայա։ Շատ ենք խոսացել, ինչքան է ժամանակ անցել, մի հատ իր մոտ չի երևում է ժողովուրդ։ Ռուսաստանի վիճակը ողբալի է, այս ինչ լավ է, Ռուսաստանի վիճակը ողբալի է, հին պապական ժողովրդական իմաստություն կա, ասում ա, կոշտը նստե քարի դառնա լացում, կոշտը դա հողագունդն ա, պինդ հողագունդը նստե քարի դառնա լացում, մի հատ անձրև եկավ, այդ հողագնդից բան չի մնա, ցեխա դառնալու լղկելու ա գնա։ Հիմա այդ է, Ռուսաստանի վիճակը շատ վարդ է, Ռուսաստանը կործանվում է, կլսեք քաղաքական մեկնաբաններ, Ռուսաստանը կործանվում է, Ռուսաստանի վերջն ա եկել, չգիտեմ, Պուտինը խուճապի մեջ է, կլսեք YouTube-ում լիքը տենց վերնագրեր կարաք կարդակ, այ խեղճու կրակներ, դուք ձեր դարդով տապակվեք, արևմուտքը նեխում ա իրա, չգիտեմ, բարքերի մեջ, այլասերությունը արևմուտքը, չգիտեմ, այ խեղճու կրակներ, դուք ձեր դարդով տապակվեք, ոչ արևմուտքը կկործանվի, ոչ է Ռուսաստանը կկործանվի, ավելին ասեմ,
Բյուզանդիան իբր թե կործանվավ, տեղով առաջացավ Օսմանյան կայսրություն։ Այսինքն, եթե Եվրոպան վաղը կործանվի, տեղը ելնելու է արաբական խալիֆատ, ենթադրենք։ Ռուսաստանը կործանվեց, տեղը ելնելու է մի հատ մեծ Չինաստան, ենթադրենք։ Անգամ կործանվելուց հետո քեզ համար այդ գոտիները մնալու են ազդեցության կենտրոններ, որոնց դու հետ դու պիտի կարողանաս ապրես, հարաբերվես, համագործակցես կամ հակադրվես։ Եղավ, կործանվում է։ Լրիվ, լավ, երևի պրսնենք, հա ժողովուրդ, էլ ինչ կարծիք չխոսացինք։ Մեկ ժամա 10 րոպե, Էրիկ ջան, շատ շնորհակալ եմ, ուրեմն ժողովուրդ ջան, արդեն իսկ երկարացնում եմ, շատ շնորհակալ եմ հետևելու համար, շնորհակալ եմ, որ դարդերիս ընկերակից եք լինում, հետաքրքրվում եք, և դա էլ կարա մեր լուծումը լինի, գիտեք, ես դրական նոտայի վրա ավարտեմ, այնքան քաղաքականացված, որ մեր հայ ազգն է, երևի քիչ ժողովուրդներ կան, այսքան քաղաքականացված, և սա չի կարա իրապտուղներն ու արդյունքը չտա, եթե ազգի մի ստվար զանգված, հասկանում է, խելքը հերիքում է, թե չէ դա ուրիշ բան, անես չի որ, բայց քրքրվում է, այդ ազգի կայացման, այդ պետության կայացման հարատևության հարցերով, չի կարա, դա արդյունք չտա, դա կտա արդյունք, ինձ թվում է, ես դրան եմ հավատում ամենայն դեպս, ու այո, այդ տարբերակը, այդ հարցը կա, ինձ ասում են, Հայկ ջան, կարող է արդեն ուշ է, ես կարծում եմ, որ ուշ չի, ոչ այսօր է ուշ, ոչ էլ 2 տարի հետո է ուշ լինելու, ուշ չի, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։